Հաջորդ շաբաթ Վաշինգտոնում տեղի ունենալու Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպումը Երևանն ու Վաշինգտոնը հայտնում են, որ Հայաստանի եւ Ադրբեջանի հետաձգված բանակցությունները տեղի կունենան հաջորդ շաբաթ։ 8-րդ օրն է Արցախի մտնում սնունդ, դեղորայք ու վառելիք։ Հրատապ բուժօգնության կարիք ունեցող 190 արցախցի չի կարողանում Հայաստան գալ։ Հակադարձելով Մոսկվայի պնդումներին, թե դրոշի միջադեպը կամրջի վրա տեղի է ունեցել, քանի որ սահմանը գծված չէ, Երևանը հայտարարում է, որ դա Հայաստանի տարածք է, իսկ ռուսների միակ գործառույթը Լաչինի միջանցքը վերահսկելն է։ Ադրբեջանի Կրակոցից Արցախում զինվոր է վիրավորվել, միջադեպի մասին հայկական կողմը տեղեկացրել է ռուս խաղաղապահներին։ Ըստ քնչական կոմիտեի Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանի որդին կրակել է Գորիսեցու վրա ու դիմել փախուստի։ Դատարանը վճռել է Ֆիրդուսի թաղամասի բնակիչներին պարտավորեցնել վերցնել առաջարկվող գումարն ու ազատել տները։ Իրավիճակը Հայաստանին հարակից ադրբեջանական գյուղում ծայրահեղ լարված է, ոստիկանները բռնության են ենթարկում հանքի շահագործման դեմ պայքարող բնակիչներին։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարել է, թե Ռուսաստանը ահաբեկչություն է նախապատրաստում Զապորոժիեի ատոմակայանում։